Նախ Փաշինյանը կասկածի տակ է առնում ազգային ժողովի ընդդիմության լեգիտիմությունը, որովհետև իր բաղձալի 2/3-ը չի ստացել եւ նրան ինչ-որ արդարացումներ են պետք արտաքին իր պատրոնների մոտ ժամանակ շահելու համար, որպեսզի կարողանա ինչ-որ ձևով գլուխ բերել ստանձնած պարտավորություններից, նա ստանձնած պարտավորություններ ունի ոչ միայն Բաքվում, այլ նաեւ արևմտյան մի շարք մայրաքաղաքների առաջ։ Սա մեկ։ Երկրորդ այո, այդ իր ռետորաբանության շարունակությունն է, բայց էլի դա կապված է իր արտաքին պարտավորությունների հետ։ Ի վերջո Եվրամիության Հայաստանում տեղի ունեցած այլանդակությունների հանդեպ լոյալության պատճառներից մեկը այդ Նիկոլ Փաշինյանի հակառուսական ստրիպտիզն է, բայց այդ տրամաբանության մեջ նա պիտի փորձի Եվրամիության ղեկավարության վրա վաճառել, թե ինչպիսի տիտանական ջանքերով է կարողացել ընդդիմության կամ Ռուսաստանի հիբրիդային պատերազմի դեմն առնել, ու այս տրամաբանության մեջ այո ձեր ասած խոսույթներ է ծնվում։ Բայց բացի ամեն ինչը, այդ աշխարհաքաղաքական մեր շուրջ կատարվող իրադարձությունների ստեղծած համատեքստը կա նաև Նիկոլ Փաշինյանի բնավորության խնդիր։ Նա չի կարողանում հաշտվել այն իրականության հետ, որ այլևս կորցրել է հասարակության մեծամասնության վստահությունը եւ քանի գնում է իր նկատմամբ ընդդիմախոսությունը ոչ միայն հանրային միջավայրում, այլ նաեւ պետական ինստիտուտներում, ազգային ժողովում մասնավորապես մեծանալու է։